Ռուսաստանի հարավի հայ երիտասարդները իրենց հարգանքի տուրքն են մատուցել Ղարաբաղա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում մարտական գործողությունների ընթացքում զոհվածների հիշատակին։ Դոնի Ռոստովում Հայաստանի Հանրապետության հյուպատոսության մոտ մեր հայրենակիցները ծաղիկներ են բերել, մոմավառություն կազմակերպել։ Համայնքի երիտասարդական թևի բազմաթիվ անդամներ հայտարարել են, որ պատրաստ են մեկնել առաջնագիծ և կանգնել հայրենիքի զինվորների կողքին։ Նկարներ ենք բերել, դրել, որպեսզի մեր հայրենակիցները իմանան իրենց հերոսներին։ Փառք ու պատիվ, սա նաև շատ կարևոր նպատակ ունի, որ Հայաստանում նաև Արցախում իմանան, որ Սփյուռքում կան երիտասարդ տղաներ, որոնք միշտ պատրաստ են միանալու մեր դիրքապահներին։ Мы собрались сегодня для Մենք այստեղ ենք հիշատակի տուրք մատուցելու Արցախում զոհված հայ զինվորներին և խաղաղ բնակիչներին։ Ցավում ենք և կարեկցում բոլոր նրանց, ովքեր կորցրել են իրենց հարազատներին։